Ելենա Արշակյանի «Ուլիշի ընտանիքը» սերիալում Նորոն հիմա այլ իրականության մեջ է։ Սրտի խոսքը, որն օրեր շարունակ փակված էր իր մեջ, այժմ ձայն ունի։ Նա սիրահարված է, ու այդ զգացմունքը նրան բարձրացրել է երկինք ինչպես հովը, թեթև տերևը։ Նրա իսպայի ամենակարևոր բանը Մագդան է, մնացած ամեն ինչ երկրորդական է, նույնիսկ Էլիզի չհասկացված պահվածքը, Հասմիկի լուր հիասթափությունը։ Նորոն ու Մագդան հանդիպում են։ Այդ հանդիպումը դառնում է անկեղծության իրական պահ։ Մագդան ասում է, որ իր ներսում փակ դռներ չկան, որ նա ոչինչ չի թաքցնում ու չի ուզում, որ Նորոն երբևէ կասկածի իր անկեղծությանը։ Ասում է, ինքը ուզում է մաքուր լինել նրա առաջ։ Նորոն ժպտում է։ Դա սառը ժպիտ չէ, դա այն ժպիտն է, որ գալիս է մարդու հոգուց, երբ նա իրեն տեսնում է սիրված ու վստահված։ Ու այդ խաղաղ խոսակցության, անկեղծ շփման հակառակ բևեռում, արդեն գիշերվա ուշ ժամին, Մագդան վերադառնում է տուն։ Նրան սպասում է Արշակը։ Մագդան պատմում է Արշակին, որ վերջապես կապ է տեսնում։ Էլիզն ու Էդոն ճանաչում են իրար։ Էդոն ասել է, որ Էլիզը իր մտերիմ ընկերոջ քույրն է։ Մագդան դեռ չի հասել միանշանակ պատասխաններին, բայց ասում է ինքը հասնելու է։ Ինչ գնով էլ լինի, ճշմարտությունն ի հայտ է գալու։ Իսկ Արշակը լսում է, բայց ներսում վստահ չէ։ Նա դեռ պահպանում է իր դասական հանգստությունը։ Ներսում մի ձայն ասում է՝ միգուցե Մագդան չափազանցնում է, միգուցե Էլիզն այդքան էլ վտանգավոր չէ, որքան թվում է։ Բայց այդ նույն պահին քաղաքում մի սրճարանում իրավիճակը շատ ավելի լարված է։ Էդոն ու Էլիզը նստած են դեմ դիմաց ու Էդոն խոսում է կոստ, ուղիղ ու առանց պտույտների։ Նա պահանջում է բացատրություն, հարցնում է ինչ էր այն ամենը, ինչ կատարվեց Մագդայի տանը, ինչու ձևացրեց, թե նոր են ծանոթացել իրար հետ։ Էլիզը փորձում է շարադրել իր ստերի նոր շղթան, շարունակել հյուսել այդ հին պատմությունը, բայց հենց այդ պահին հեռախոսանչում է։ Էլիզը վերցնում է զանգը ու նրա դեմքը փոխվում է ակնթարթորեն։ Տատիկը հայտնում է անհանգստացնող լուր։ Ալինայի ինքնազգացողությունը վատացել է։ Նա ուշագնաց է եղել եւ տատիկը շտապ օգնություն է կանչել։ Էլիզը վեր է կենում դուրս գալիս սրճարանից գրեթե վազելով։ Հիմա ոչ մի սուտ, ոչ մի բացատրություն, ոչ մի հարց չի կարող առաջնային լինել։ Միայն Ալինան, միայն ընտանիքը։ Եվ այս իրավիճակում, առանց իմանալու, Էլիզը իր վազքով ստանում է եւս մի շահեկան հնարավորություն՝ ժամանակ շահել, թաքնվել պատասխաններից, հետաձգել ճշմարտությունը, բայց որքան ժամանակ։ Չէ՞ որ Էդոն չի հանգստանա ու կպահանջի իր հարցերի պատասխանները։ Հարգելի հետևորդներ, արդյոք Մագդան պետք է ների Նորոյին, երբ իմանա նրա սուտը։ Գրեք մեկնաբանություն։